Եվ այսպես ուշադրություն ձեզ ներկացնում ենք օրվա ամենաուշագրավ լուրերը։ Մինչ տեսանյութին անցնելը, սեղմ եք լայք։ Մովսես Հարությունյանն իր Facebook-ի էջում գրել է. Հայտնի է ՀՀԿ Արթուր Վանեցյան Դաշինքի պաշտոնական անունը։ Կուսակցությունները ընտրություններին մասնակցելու են «Պատիվ ունեմ Դաշինքի» կազմում։ Արմեն Հովանիսյանը գրել է. «Եվ իզուր չէր, որ ես այս մարդուն որպես մաքուր քաղաքական գործիչ այդպես էլ չընդունեցի»։ Հայաստանի Հանրապետությունում շատ չարիքների հիմքը հանդիսացած Լևոն Տեր-Պետրոսյանը պատռեց դիմակն ամբողջությամբ և իր իրական դեմքը ցույց տվեց։ Ու այս մարդու հետևից բավականին մարդ է գնացել։ Ծերուկը ուղակի անցավ այն մարդկանց արժանապատվության վրայով, ովքեր մարտի 1-ին արդար պայքարի էին դուրս եկել հանցագործ ռեժիմի դեմ։ Ու ոնց կարելի է համագործակցել Սերժի Քոչարյանի հետ, ովքեր մարտի 1-ի սպանդ կազմակերպեցին։ Ծերուկ, մարտի 1-ը նաև դու ես սկիսում, ամբողջությամբ փաստորեն։ Իսկապես լավ է, ու շատ լավ է, որ գոնե հիմա քաղաքացին է իր քվեի տերը ու նախկինի նման վախվորած չէ։ Հիմա հաստատ ում ուզի նրան էլ կընտրի։ Միայն սրա համար 2018 թվականի հեղափոխությունն ամեն ինչ արժի, ու գոնե հիմա դուք բոլոր քաղաքական գաղտ շնչող գործիչներով էլ չեք կարող վերարտադրվել։ Լևոն, բա որ քո ոխերիմ, չնայած էլ ինչ ոխերիմ, դրանք բոլորը դերասանություն էին, թշնամիների կողմից մերժվեցիր, հիմա էլ ո՞նց պետք է դուրս գաս ու նայես մարդկանց աչքերին։ Դու, Ռոբերտն ու Սերժը դրսի լրտեսներ էիք, ովքեր եկել էին հայ ազգին կործանելու, թշվառներ, գրեթե հասել էիք ձեր ուզածին, բայց վերջին պահին ժողովուրդը արթնացավ խորը թմբիրից ու ձեզ բոլորիդ ուղարկեց գրողի ծոցը։ Փաստորեն քաղաքականությունը անառակություն է, հայտնի եզրույթը հստակ ձեր երեքի ու մասնավորապես քո համար է ասված։ Հայկ Թորոյանն իր Facebook-ի էջում գրել է. Մնաց Լևոն Տեր-Պետրոսյանը մի հատ էլ Ալիևին ու Էրդողանին առաջարկ ուղարկի, որ իր հետ դե յուրե դաշինք կազմեն և ամեն բան ակնհայտ կվերջանա։ Երբևիցե չէի պատկերացնի, որ ականատես կլինեմ որևիցե երկրի երբեմնի ղեկավարի պաշտոնը ստանձնած մարդու, որի գործողությունները կարող է ավելի էժան գնահատվեն, քան Մալացիա տոնավաճառում վաճառվող նասկիների գինը։ Ես կարծում էի, որ Լևոն Տեր-Պետրոսյանը վազն վերջին 13 տարում 2008 թվականի մարտի 1-ից հետո պետք է հասկացած լիներ, որ 23-24 տարի առաջ հայ ժողովրդի գլխին ինչ մեծ չարիք էր բերել, երբ Վազգեն Սարգսյանի հետ միասին Ղարաբաղյան մաֆիոզներին, Սերժին ու Ալբանացուն բերեցին Հայաստան և չարիք դարձրին հայ ժողովրդի գլխին, միլիոնավոր հայերի ճակատագրեր փոխեցին, անտուն թողեցին, ցույց տալով արտագաղթի ուղին, բռնազավթեցին ամբողջ երկիրը, հոկտեմբերի 27-ով վերջ դրեցին Հայաստանի հզոր ապագայի հեռանկարին, Ադրբեջանի հետ բանակցությունները փակուղի տանելով, բանակը լափելով դռները բացեցին օտար թշնամու առաջ, իսկ Հրանտ Բագրատյանների բերանով հրավեր ուղարկեցին որ պատերազմի, որով էլ երևի Սարգսյան Լուկաշենկո անհասկանալի արքու վաճառքի ծրագիրն իրագործեցին։ Ինչի ձայնագրությունը այդպես էլ կիսատ մնաց և չհասկացանք, վերջը աճուրդը ինչպես ավարտվեց։ Արդեն 4 տարի է, ինչ կարդում և ուսումնասիրում եմ ԱՄՆ-ի պատմության բոլոր ժամանակների նախագահների կենսագրությունները, նրանց կատարած և չկատարած աշխատանքները, որոնք միայն հիացնում են, որոնց կենսագրությունները կարդալով իրենց երկրի և ժողովրդի բարեկեցիկ ապագայի իրագործած ծանր աշխատանքներով հիանում եմ, նախանձով ընթերցում ու փաստագրական տեսանյութեր դիտելով ամեն անգամ մտածում, բա լավ, մեր երեխաները Լևոնից, Քոչարյանից, Սերժից ինչ դրական բան են կարդալու, որ արած լավ աշխատանքի շուրջ են հիանալու և ցանկանալու օրինակ վերցնել։ Ամեն անգամ մտածում եմ, որ լավ է չկարդան ու չճանաչեն, այլապես կյանքից կհիասթափվեն։ Առողջ եղեք, հուսահատ չլինեք, դուխները տեղը պահեք ու ՀԴՄ-ները չմոռանաք և իհարկե չվաճառվեք։ Ստյոպա Սաֆարյանն իր Facebook-ի էջում գրել է. 2008 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի ստեղծած համակարգն անվանեց ավազակապետություն և ազատության հրապարակում հայ ժողովրդից ներողություն խնդրեց նրանց Հայաստան բերելու համար, որի հետևանքը իր իսկ ասած ավազակապետությունն էր։ Հիմա առաջարկել և առաջարկում է նրանց նորից բերել իշխանության, երբ նրանց ստեղծածը իր իսկ խոսքերով նորմալ պետության փոխարեն եղել է թաթար-մոնղոլական ավազակապետությունը, որ երկրորդ անգամ էլ ներողություն խնդրի։ Իսկ իրականում Լևոն Տեր-Պետրոսյանը նաև խայտառակել է մյուս երկու նախագահներին և հատկապես Ռոբերտ Քոչարյանին, բացահայտելով, որ հայրենիքի փրկության շարժում ավանտյուրա
ռեստորան ու դրա տապալումը Քոչարյանի վրա է։ Քոչարյանը ջոկել է, թե ինչ է արել Լևոն Տեր-Պետրոսյանն ու նրան չորել է, իր հերթին խայտառակելով նրան, թե շատ ես խնդրել, ընդամենը հանդիպել եմ, թե Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանը նեղվել են, որ Տեր-Պետրոսյանը առանց իրենց հետ համաձայնեցնելու գաղտնիքներ է բացել ու երկուսով ասել են, որ ոչ միայն իրենք են մերժված, այլ նաև Տեր-Պետրոսյանը։ Ահա այսպիսի անցյալ ու ներկա։ Ստյոպա Սաֆարյանը նաև գրել է. Նկատում եք, չէ՞, որ պատերազմից հետո 17 մինուսով ռազմագերիներից էին խոսում, ավելի ստույգ խանգարում վերադարձին, հետո բանակի կողքին էին, քանի որ իշխանությունը զավթելու շանս կար, հիմա բանակ, գերի, զոհված իրենց չի հետաքրքրում, ինչպես նախկինում իրենց ողջ դարդուցավը իրենց նկարն է, Աբու Ալլահ Մահարիի նկարը կախեցին Վեդիում, իսկ ես հավելեմ, որ Վեդիում Արցախի հերոս փոխգնդապետի նկարը հանել Քոչարյանի նախընտրական պաստառն էին կախել։ Պաստառը երկար չմնաց, Վեդիի ժողովուրդը բողոքարկեց և պաստառը հեռացրեցին։ Ժողովրդավար Հայաստան Facebook-յան էջը գրել է. Արտաքին ուժերը ցանկանում են վերջնականապես զավթել Հայաստանը։ Այդ նպատակով նրանք ակտիվացրել են նաև Հայաստանի Հանրապետության նախկին նախագահներին, ովքեր նրանց են ծառայում և կատարում են նրանց հրահանգները։ Եվ այս պարագայում միակ մարդը, ով կարող է թույլ չտալ նրանց ծրագրերի իրականացմանը, պաշտպանել մեր ինքնիշխանությունը, ամրապնդել և զարգացնել մեր երկիրը, դա Նիկոլ Փաշինյանն է։ Պետք է ամբողջ ազգով ամուր կանգնենք նրա կողքին, աջակցենք և սատարենք։ Հունիսի 20-ին անպայման պետք է մասնակցենք ընտրություններին և մեր քվեն տանք Նիկոլ Փաշինյանին։ Այո, այսօր Նիկոլ Փաշինյանը Հայաստանի ինքնիշխանության միակ երաշխավորն է, և նա պետք է ուժեղ լինի, իսկ նրա ուժը նրան սատարող ու աջակցող ժողովուրդն է։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները դարձյալ կոչ են արել վերադարձնել բոլոր գերիներին։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Իգոր Պոպովը Ռուսաստանի Դաշնություն, Ստեֆան Վիսկոնտին Ֆրանսիա և Էնդրյու Շոֆերը ԱՄՆ դարձյալ կոչ են արել վերադարձնել բոլոր պահվող անձանց, կալանավորվածներին, ինչպես նաև օպերատիվորեն իրականացնել աճյունների փոխանակման գործընթացը։ Արմենպրեսի փոխանցմամբ այս մասին ասված է համանախագահների տարածած հաղորդագրությունում։ Համանախագահները ողջունում են Ադրբեջանի կողմից ձերբակալված հայազգի Ռոբերտ Վարդանյանի, Սամվել Շուխյանի և Սեյրան Թամրազյանի ազատ արձակումը, և երկու կողմերին կոչ են անում ամբողջությամբ և օպերատիվ ավարտել բոլոր բանտարկյալների, կալանավորվածների և աճյունների փոխանակման գործընթացը, և պահպանել կալանավորվածների նկատմամբ մարդասիրական վերաբերմունք, ապահովելու իրենց պարտավորությունները, ասված է հայտարարությունում։ Հղում անելով ապրիլի 13-ի իրենց հայտարարությանը, համանախագահները կողմերին կոչ են անում փոխանակել բոլոր տվյալները, որոնք անհրաժեշտ են հակամարտության շրջանների արդյունավետ ականաձերծում իրականացնելու և Լեռնային Ղարաբաղ մուտքի սահմանափակումները վերացնելու համար, այդ թվում միջազգային մարդասիրական կազմակերպությունների ներկայացուցիչների համար։ Համանախագահները կողմերին կոչ են անում կոնկրետ քայլեր ձեռնարկել կայուն խաղաղության հաստատման նպաստող փոխվստահության մթնոլորտ ստեղծելու ուղղությամբ։ Ապրիլի 13-ի համանախագահների հայտարարության մեջ շարադրված մնացած խնդրահարույց հարցերի լուծման ճանապարհ։ Սա ներառում է առաջին իսկ հնարավորության դեպքում համանախագահների Հովանու ներքո բարձր մակարդակի քաղաքական երկխոսության վերսկսումը։ Եզրափակել են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները։ Նյութի աղբյուր, Ֆակտոր AM կայք։